Մոդել Թերեզա Մարտիրոսյանն այս շրջանում մեծ զբաղվածություն ունի, ըստ նրա սկսել է ժամանակ հատկացնել ընտանիքին, անձնական կյանքին, ընկերներին։ Թերքետեմ Life եթերում Թերեզան խոսել է ազատ ժամանակ նկարելու, իր կողքին այս պահին որևէ մեկին չպատկերացնելու, քրոջ Լիլի Մորտոյի հետ հարաբերությունների, նրա կերպարի եւ իրար նման չլինելու մասին։ Թերեզայի խոսքով նախկինում աշխատանքային զբաղվածությունն այնքան շատ էր, որ ընտանիքի, անձնական կյանքի, ընկերների համար չէր կարողանում շատ ժամանակ հատկացնել։ Հիմա կարողանում եմ ամեն ինչի համար ժամանակ գտնել, գուցե նրանից է, որ ժամանակը ճիշտ եմ բաշխում եւ աշխատանքային ծանրաբեռնվածություն չունեմ։ Նաեւ սկսել եմ նկարել, բայց երբեւե ոչ մի տեղ չեմ սովորել։ Փոքր տարիքում մեր տան պատերին էի նկարում, ինչպես բոլոր երեխաները։ Նույնիսկ տանը հատված ունենք, որ երկար տարիներ մայրս այդպես էր թողել։ Ընտանիքիս անդամները, ընկերներս, քույրս Լիլին շատ են գնահատում իմ աշխատանքները։ Լիլին հաճախ է իր էջում տեղադրում իմ նկարները, ինչն ինձ ոգևորում է, որովհետեւ նա իմ շրջապատի ամենաադեկվատ մարդն է, չնայած շատերի մոտ կարող է այլ տպավորություն ստեղծվել։ Եթե ինչ-որ բան վատ լինի, նա կասի, նաև կասի, եթե ամեն ինչ շատ լավ լինի, ասել է նա։ Ըստ մոդելի, իր սիրտը զբաղված չէ կյանքի այս փուլում, անձնական հարաբերությունների մասին չի մտածում։ Տարիքի հետ ավելի բծախնդիր է ստառնում, ընտրությունը բարդանում է։ Շատ լավ է, երբ ովքի տղամարդ կա, բայց ամեն մարդ իր երջանկությունն առաջին հերթին իր մեջ պետք է փնտրի։ Ես բծախնդիր մարդ եմ, եթե պետք է հանդիպեմ տղամարդու հետ, մտածեմ ընտանիք կազմելու մասին, նա պետք է ինձնից առավել լինի, ամբողջ կյանքում ցանկանամ նրանից ինչ-որ բան սովորել։ Իմ կողքի տղամարդը նաև ֆինանսապես պետք է ինձնից առավել լինի, բայց շեշտը չեմ դնում միայն դրա վրա։ Ավելի շատ գնահատում եմ մարդու ձգտումները։ Հիմա սկսել եմ իմ գիտելիքների վրա ծանրաբեռնված աշխատել, որպեսզի իմ ուզած ինձ համապատասխան տղային ավելի հեշտ գտնեմ։ Կարծատիպեր կան, որ տղան պետք է բարձրահասակ, շեյք, հարուստ լինի, ես նման բաների մասին երբեք չեմ մտածել։ Երջանկությունն այդ ամենի մեջ չէ, նշել է նա։ Թերեզան ու Լիլի Մորտոն հարազատ քույրեր են, նրանց ծայրահեղ տարբեր կերպարներ ունենալու թեման շատ է քննարկվում։ Թերեզայի խոսքով բնական է, որ իրար նման չեն, զույգ քույրեր չեն։ Մենք ընտանիքում 5 երեխա ենք, իրար նման չլինելը բնական է, բոլորն էլ տարբեր են, այնպես չէ, որ միայն ես ու Լիլին ենք տարբեր։ Շատերը մինչև օրը զարմանում են, որ քույրեր ենք։ Մենք նմանություններ չունենք, բայց կարողանում ենք միաժամանակ ասել նույն արտահայտությունը, լսել նույն երգը։ Մենք փոքրուց ենք տարբեր եղել, Լիլին արտաքնապես միշտ տարբերվել է բոլորիցս, հայքել է տարբեր հագուստ, մազերը հարտարել է տարբեր ոգ ձևով։ Իսկ ես հանգիստ եմ եղել, յուրահատուկ առանձնահատկությամբ չեմ տարբերվել, հիմա էլ չեմ տարբերվում։ Մեր տարբեր լինելը վեճերի առիթ չի դարձել։ Փոքր տարիքում կարող էին կապսենները լվանալ կամ տունը հավաքելու համար վիճել, մեծ տարիքում վեճեր չեն եղել։ Եղել է Լիլիին ասել եմ, մազերդ այդպես լավ չէ, ինչու ես այդպես արել, նա էլ ասել է, այդպես եմ ցանկացել, այդպես եմ արել, պատմել է Թերեզան։ Լիլի Մորտոյին բազմաթիվ պլաստիկ վիրահատություններ են վերագրում։ Թերեզան շեշտեց, որ ինքը պլաստիկ վիրահատություններին դեմ չէ, եթե տվյալ մարդն այդ պես է ուզում։ Եթե Լիլին ուզում է պլաստիկ վիրահատություններ անել, դա իր որոշումն է, ես կարող եմ կողքից խորհուրդ տալ, բայց դիմացինը թասուն մարդ է, նա է որոշում ինչպես կառուցել սեփական կյանքը։ Ինչ է Լիլին որոշի, իր կողքին եմ, ես պլաստիկ վիրահատություններ, միջամտություններ չեմ արել, բայց եթե չեմ արել, չի նշանակում, որ դեմ եմ կամ պետք է ասեմ ինչ ես արել։ Իհարկե խոսքն ամեն ինչ չափի մեջ լինելու մասին է, շատերը կարծում են, որ Լիլիի միջամտությունները չափի մեջ չէ, բայց նրանցից շատերը եւ քննադատում եւ հետեւում են նրան, ինչ որտեղ ուզում են նման վել։ Լիլին թեթև է վերաբերվում քննադատություններին, ուշադրություն չի դարձնում, իսկ ես այդպեսին չեմ։ Կարող եմ տպավորվել ինչ շրջապատող մարդկանցից մեկի կարծիքից, չեմ կարդում նրա հասցեին մեկնաբանությունները, եթե կարդամ, միգուցե նեղսրտեմ։ Մարդիկ, ովքեր վատ բաներ են գրում, նշանակում է իրենց կյանքում էլ վատն է տիրում, չեն կարողանում սեր տալ։ Դա վատ է տվյալ մարդով, ոչ թե Լիլիի կամ մեկ ուրիշի համար, ում հասցեին վատ մեկնաբանություններ են գրում։ Ամեն դեպքում, եթե մի բան քննադատվում է, նշանակում է հաջողված եմ, ընդգծել է Թերեզան։ Թերեզան նկատեց, կապ չունի Լիլին է, թե մեկ այլ անձ, եթե մարդը երջանիկ է իր կերպարով, ուզում է տիկնիկի կամ հրեշի նմանվել, դա իր ընտրությունն է։ Այդ տիկնիկային կերպարն ուղղակի կերպար է, որը Լիլին խաղում է բեմում, Instagram-ում, մարդկանց մի մասին դուր է գալիս, դա մյուսին ոչ։ Լիլիի կերպարը բնականաբար վուլգար է, նուրբ չէ, բոլորս էլ ադեկվատ ենք, հասկանում ենք դա, բայց չի նշանակում, որ ես դեմ եմ կամ ինչ-որ բան ինձ դուր չի գալիս։ Յուրաքանչյուր մարդ ինքն է ընտրում, թե ինչպես ներկայանա, նկատել է Թերեզան։ Հարցին, թե ինչպես են ընտանիքի մյուս անդամները վերաբերվում Լիլիի տիկնիկային կերպարին, Թերեզան պատասխանել է, մեր ընտանիքի անդամները միգուցե դեմ են Լիլիի կերպարին, մայրս, քույրս ինչ-որ բաներ ասում է, կարծում եմ նորմալ է, սովորական ընտանիքներում էլ այդպես է, օրինակ երբ աղջիկը կարճ կիսաշրջած կես է հագնում, հայն ու եղբայրը նկատողություն են անում։